para ver eso transcends on the next process bites me in mi bankaro emasel vorser sarksyanin berelen pashtoni rusakan hatuk tsarayutyunere yev la pashtpanume rusakan khagakakanutyan shahere vor ne rusakan khagakakanutyuna Հայաստանն առանց հայերի այդ նախադասությունը, ով նախկինում ցարական Ռուսաստանի ժամանակ ասել է, նա ուզում է ի կատարածել։ Արդեն համարյա դատարկվել է Լենինականը Գյումրին։ Նա ուզում է դատարկել Հայաստանը, որպեսզի սա դառնա իր պալիգոնը։ Իսկ դրան պլյուս մեր այդպես կոչված օլիգարխները և պաշտոնյաները նաև քանդում են մեր երկիրը էկոլոգիական իմաստով։ Ամեն մեկը մի հանքի տեր է, ամեն մեկը ուժ է իրանից ներկայացնում և իրանից իրենց ցածը գտնված մարդկանց ստրկական վիճակում են տալի։ Ինչ է անում Սերժիկը։ Մեկին մի բնակարան է տալի, մեկին մի կտոր հաց է տալի, դրանք էլ սուս են մնում։ Էդ է այսպես կոչված այդ սիրածս բառը մտավորականությունը, որոնց մեր զաղ ճանաչում գիտեն, բայց երբ որ, բայց մտավորականությունը մեր ազգն է, ազգն է մտավորականություն, ոնց կարող ինչ-որ մեկը լի մտավորական, մեկը բանվոր չէ, մեկը սովետական բանվոր չէ, տերմինալոգիա ամոցորացես տիկին համարը շատ ճիշտ է, հիմա ես շատ կուզենայի, որպեսի մի խորին արգանքը ցույց տալես խեղճ ու կրակ զինվորիկներին, որ եկեք կանգնացրել են իրանց և իրանց նաչալնիկներին, որտև իրանք ոչ ինչ չում են ունելու, ախր ենքան փողը չեն ստանը, որ ասում այդ փողը համար են վզները բանալեք ենց։ Իրանց գեներալը, պարոն Վոլդեմար Գասպարյանը, համի երբիք թերեք հաշեն մստելատան է։ Տվեք ջան, եթե մի չատ էպլի, եթե ձեր գլխից մաս պակասի, պարոնայի ոստիկաններ, դուք կործնելու ինչ ունեք, ձեր չնչին աշխատավարձը, իզուրտեղը մի կանգնեք կառավարության կողքը, կանգնեք ժողովրդի կողքին, դուք պետք ապ, դուք նրա համար եք, որպեսի պաշտպանեք ժողովրդին թշնամուց, այլ ոչ թե թշնամուն ժողովրդից, այսօր մեր թշնամին իսկապես մեր Սերժիկ Սարգսյանը և իր շայկան են։ Գրպում լատումը բիզնեսներուն է, ես գիտեմ ով որտեղ ինչքան էլու, ինչքան ես գիտեմ երբ ավելի շատ կագեմենք իմ անա, ամեն մեկը ինչքան փողեն են դիզել ու երբ որ հանկարծ նենց ստացիոր ռուսները մեզ տեղից առասանակ, ոտարան իրանք հանգիս կգնան ապրելու իրանց ամերիկաներում, եվրոպաներում և այլն։ Հիմա ես շատ կուզենայի, որ շատ մարդիկ, շատ քաղաքացիներ լինեն այստեղ, ոյդե գյուղերի ճանապարհները ասում փակ են, զզվաստում են, դե զենք են մանգալի մեքենաների մեջ բան, որովհետև մենք պատասխանատու ենք այս տղաների համար, այս տղաները մերանն են։ Եթե նրանք գնում են ինքնազողողության, մենք պետք է նրանց կողքին լինենք։ Եվ ինչքան շատ լինենք, ենքան նրանք պաշտպանված կլինեն, որովհետև նրանք դեռ մեզ պետք են։ Ներս չի, որ իրանք գնացին ու մենք մնացինք, ոնց ենք մնալու մենք, ամոթից գետինի պետք մտնենք։ Դրա համար ես կոչ եմ անում, ամեն մեկը մյուս անգամ գալուց մի գոնե 4 հոգի մարդ բերի։ Ճիշտ է, այսօր կինս ուզում էր դես գալ, ասի դու ինչ գործ ունես իցդ գնա, հետո փոշմանեցի, որովհետև էլի գլխական է քայլի։ Բայց իրոք պետքա բոլորս այս շատ պրոպագանդ ենք մարդկանց, որ գան ստեղ, որովհետև ստեղ մեր ժողովուրդն է, ընդեղ խեղճ ու կրակներն են կանգնած իրանց պագոններով, բանավ, մեղք են իրանք, և իրանց է պետքա հասկանա, այդ զինվորների աչքերին նայում եմ, ուծեն ամեղ կարնել, կանգնել, յանի ես ինչ մեղք ունեմ, բերը կանգնացրել են ստեղ, մի խոսքով ես ուզում եմ ասել, որ մենք պետք է մինչև վերջ կանգնենք մեր եղբայրների կողքին, որոնք այդքան համարձակություն ունեցան
անելու այս քայլը, սա քայլ է, սա խոսք չի, որ ամբյոնից խոսում ենք մենք եվ այլ, իրա քայլ են արել, մենք այդ քայլի գոնե կողքը պտի լինենք, շնորհակալություն։